Փոստը չի գնում շարքային երկու խուլիգանի մասին։ Փոստը գնում է նախկին քաղաքապետի և գործող քաղաքապետի մասին։ Եվ այն կարծիքները, որ այդ երկու մարդկանց միջավանությունները, ընդհանուր վեճերը, դրանց երեխաների չեմամինչ հարաբերությունները, մենք պետք է հանրային քննարկման առաջարկենք։ Եվ այն կարծիքին եմ, որ ոչ մեկը, եթե սա պետությունն է երկրի, եթե պետության մեջ ենք ապրում, ոչ մեկին իրանք չի վերապահված ասել, որ ինքը այս տղական մակարդակի թարսիրություն։ Դրա մարկա օրենք, դրա մարկա ոստիկանություն, և այս ամեն ինչը պետք է վերջ ունենա, որտեղ բավականա, և ես սա համարում եմ, այս կոնֆլիկտը համարում եմ, մեր հիմնական ուշադրությունը շեղելու ևս մեկ ճիպ, որ մենք խոսանք, այդ Սպարտակա, չէ՞ դրա հիմնը, Սպարտակ ուր գնաց, ինչի ջանդամվեց, ինչի ներվեց, ինչի ներվեց, ուրեմն, վերջվեճով ամուր է, էլի, Գյումրի ունի, այսօր, չլուծված, հազարավոր խնդիրներ, այսօր Գյումրի ունի, չլուծված բնակարանային խնդիր, մարդիկ ոտնած տնակներում են ապրում, այսօր Գյումրի ունի աշխատատեղերի խնդիր, որը լուծված չի, այսօր մարդիկ լքում են Գյումրին մենակ մի բանի համար, իրանց ձագերին պահելու համար, եկեք սրանից խոսանք։ Քանի անգամ գնահատական չարժանացավ, որ ձեր կողմից, ոչ մեր կողմից, դրա համար բազմաթիվ ուղղություններով բազմաթիվ անգամ կրակում է։ Հիմա դուք ասում եք, որ ի՞նչ չանդրադառնա։ Ինչ կրակոցի մասին է խոսքը։ Ես գիտեք ինչ կա, ինձ համար հասկանալի է, գալիս եմ Երևան, երևանցիների մոտ, ասենք Գյումրիից դուրս բնակող մարդկանց մոտ, այդ կա այն կարծիքը, Գյումրում անտակ կրակոցներ են, անտակ ինչ-որ բան է։ Ես հասկանում եմ, որ Գյումրին սահմանամերձ քաղաք է, բայց նման բան գոյություն չունի։ Ինչ է թյուր կարծիք, որ անտակ դեռ ինչ-որ մեկը կրակում է, ինչ-որ մեկի, ես չգիտեմ, անհասկանալի է ինձ համար։ Ես էլ Գյումրիից եմ գալիս, ես էլ ասեցի։ Ես համաձայնեմ, պարոն Եղազյանը կերտնեց այն, ես ինչ որ ասեցի։ Այո, այսօր մենք ինչի, ինչ որ հասարակ բանի մեքենան արագ է քշե, թե մեքենան դանդաղ է քշե, դա դարձնում ենք պատմություն։ Այո, Գյումրին այսօր հազարավոր խնդիրներ ունի, ես ուզում եմ ավելի շատ մենք այդ խնդիրները զբաղվենք, քան թե զբաղվենք ինչ որ անձերի հարաբերությունը։ Եթե ցանկանում եք միջև վերջ հիմա այդ կոնֆլիկտը ինչի վրա հիմնված, ես կարող եմ ասել։ Նրա վրա, որ նույն այդ Վարդան Ղուկասյանը սիմվոլիկ գնով Գարեն Ջրի գործարանը տվել է Բալասանյանը։ Լավ է արել, ներս արկել է։ Հիմա լավ են արել, լավ չէ՞։ Իրանն է իրար հարաբերությունները դուք ինձ ինչի եք դեմեք։ Լավ են արել, լավ է տպտի իրար գլխին։ Այդ հողի վրա, սլա այդ կոնֆլիկտը, որը վերջ չի ունենալու։ Իսկ ինչ վերաբերում ուշադրություն շեղելու թեմային, սա լավագույն ուշը, այո։ Բայց չի կապվում Վլադիմիր Գասպարի հետ իսկ հայտարարությունները, ինչ որ մի բան Գյումրիում կփոխեն։ Այդ հայտարարությունը իհարկե կփոխեն։ Բայց եկեք մենք ձևաչափ ունենք այդտեղ խոսալու։ Հավասար դնում եմ։ Չէ, բայց մի հատ մուտքի խոսի ասեմ, չէ։ Այսօր մուտքի Գյումրիում ես։ Չէ, այդ պարզ է։ Գյումրին եթե Գյումրին ցածր մի տվեք, ես Երևանում եմ, նախաբանով սկսենք։ Ես Երևանում եմ, ինչ էր ասես, որ չի կատարվում։ Եվ ասենք, թե մտնում է ցանկարան սրճարան, գիտես, ով ում սպանեց և ինչու համար։ Հենց որ դու սրճարանում գիտես, թե ով ում ա սպանել, ուրեմն սպանությունը չի բացվելու, ավելին ասեմ, ոչ միայն չի բացվելու, նոր արյուն ա բերելու։ Չեմ ակնարկում, թե ոսիքի երբոր սպանության մասն եմ խոսում։ Գնացեք, դուրս եկեք, դուրստեղ սրճարան եք, չէ՞ ներկևում։ Օրինակ 5 րոպե լսեք, ով սպանեց ինչի համար, եւ հետո ում են սպանելու։ Ես էլ զգուշացնում եմ ձեր միջոցով, մամուլի միջոցով։ Որ զգուշ մնա, որտեղ ամեն ինչ անելու են, որ դու դուրս չգաս բանավայրից։ Զգուշ եղ, Թեոսի։ Այդ ես եմ զգուշացնում։ Լավ, Գյումրեք, որտեղ մաֆիան անցել է իր ծրագրի կատարմանը, այդ ծրագրի կատարվում է մաֆիան միջև։ Ո՞ս գալերի հետ կապվում է այդ ծրագիրը։ Ասեմ ձեզ, այս շատ հետաքրքիր հարց տվեցիք, Վերնաշյանի հետաքրքիր հարց տվեցիք, Գորշ գալերի թեման։ Չափի ծավալի էլի իրա։ Չափի ծավալի։ Ուրեմն, տեսեք, ինչ լավ նախաբանություն տվեցիք։ Օֆշորային հանճարը, այսինքն ձեռքը բռնած,
Դե մի հատ մարդ ունենք, որ ասենք թե կղզիներով որոշակի կարող է գործողություններ կատարի, ասենք թե այնեն ճարչարություն անի, որ միլիոնատերը գնա վարձով ապրի։ Հաշվում եմ 1 2 3 հայտիկը բարձրացնում եմ, մարդը ունի իրաքի այնտեղ չի եղել մարդը։ Ոչ էլ դպրոցում աշխատության դասին այդ կղզին ուսումնասիրել։ Հայրապետյանին։ Եվ այսօր ասենք այդ միլիոնատերը մի հատ հայտիկի հարվածով Այդ միլիոնատեր հայտնի վարձով բնակարան։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ փորձագետները արդեն 3 ամիսը հանրությանը ձեզ չեն տեղեկացնում, այդ հարց տվեք, թե ընդեղ որ թուղթ է ստորագրել, այդ դու ստորագրությունը դրական։ Եթե այդ մարդունը չի, ասեք իմանանք ի վերջո, եթե այդ մարդունն է, ուրեմն մարդը ասում է, ես ընդեղ չեմ եղել, ես տեղյակ չեմ։ Ոչ, ես ասում եմ, հավատացած եմ, այդ մարդու ցանկացած ասացին հավատում եմ։ Հավատում եմ, որ նույնիսկ աշխատության դասին երկուս է ստացել, որովհետև Միջիկան ծովում այդ կղզու տեղը չի կարող ցույց տալ։ Այդ կղզին գորաս կղզի, այդ կղզու տեղը նորա։ Այո, ես ասեմ ձեզ։ Լավ, որ հեսոր չէ։ Այս օշորի լճակի մասնագետը, ես գիտեք ինչից եմ վախենում։ Ես վախենում եմ մի բանից, որ այդ ահաբեկությունը տերորիստ կոչված է, ուղարակի չէ։ Հիմա այս տերորիստի ձեռը ոսեն սխում է, նկարվում է ու ժպիտով։ Այո, չի, բայց ինքը ես որ մեկից գրիպ եմ վարակում, իմանում եմ դրա մասին, ինքը չեմ իմանում։ Բայց ասում ես ահաբեկությունից կարող ասա վարակվի, ասում ահաբեկություն վարակվի։ Մեկը հանկարծ որոշի, որ մի կուսակցում ռազմականացված թեմ բացանի։ Հերահար նպատակը մեկ էլ հանկարծ երազում տեստա, որ ինքը պետք է նախագահ դառնա։ Իսկ որպեսզի վաղը մյուսօր իր համար Հայաստան ճանապարհ բացանի, ենթադրում եմ սա, միգուցե ռազմականացված թևը ուղորդի այլ ահաբեկությունների, որտեղ ոչ գալի հետ նկարվել է ձեռը բռնել է։ Ուրեմն կաթողիկոսը որպես կաթողիկոս, եթե դուրս է գալիս բակ Էջմիածնում եկեղեցու, ես ինքս բազմիցս տեսել եմ, թե ինչպես է ցանկացածի հետ նկարվում, ով որ խնդրել է նրան նկարվել հետը։ Իսկ ինչ վերաբերում է պետության լրջագույն երյակի մեջ գտնվող միամիտ մարդու, ուրեմն դրա համար ասեմ ձեզ, ես նրան չեմ մեղադրում, ես ասեմ կարող վարակվել ահաբեկությունը, որտեղ ռազմականացված թեփ կսարքի հետո։ Ես ասում եմ ընդամենը, որ այդտեղ մեկ մեղավոր կա, առաջին մեղավորը, դա նախագահի պաշտպանությունը, այդ հսկայական վարձությունն է, որը հսկայական գումարներ ամեն ամիս լափում բյուջեից և ոչ իբանով չի զբաղվում, երկրորդ մեղավորը անվտանգությունն է, որը ժամանակին չկարողացավ ի հայտ բերել գորշ գալին։ Մի փոքրիկ տեղեկանք ձեզ համար, ի՞նչ է գորշ գալ կոչվածը։ Թուրքեշը, երբ որ 1948 թվականին ստեղծեց կազմակերպությունը, դա թուրքական միտի հետ, այսինքն նրա